Մուրան ընկերությունը Geely և Zeekr ապրանքանիշերի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Seaside Startup Summit-ի շրջանակում անցկացվող Sevan EV Rally 2026-ին ներկայացրել է երկու ապրանքանիշերի նորագույն մոդելները։ Մրցարշավին Մուրան ընկերությունը մասնակցել է Zeekr 7X, Zeekr X և Geely EX2 ամբողջովին էլեկտրական մոդելներով, իսկ ցուցադրական գոտում առաջին անգամ Հայաստանում պաշտոնապես ներկայացվել է Zeekr 8X-ը և Geely EX5 EMR նոր սերնդի հիբրիդային քրոսովերը։ Մրցարշավը Հայաստանում էլեկտրական շարժունակության զարգացման կարևոր հարթակներից է, որը համախմբում է ոլորտի առաջատար ընկերություններին, նորարարական տեխնոլոգիաներն ու էլեկտրոմոբիլների համայնքը։ Սա ինստիտուցիոնալ նոր մոտեցում է կիսվելու փորձով, ստանալու նոր հնարավորություններ, տալու, ընձեռելու նաև հաճախորդներին նոր մոդելների տեսանելիության։ Zeekr-ի և Geely-ի բրենդերի պաշտոնական ներկայացուցիչ հանդիսանալով մեր կողմից ներկայացված մոդելները բացառապես Հայաստանի Հանրապետության շուկայի, այսպես ասած, միջազգային շուկայի մոդելներ են։ Բացի դրանից մինչև 8 տարի այսօր արդեն երաշխիք են տրամադրում մեր կազմակերպության մեքենաներ։ Zeekr 8X-ն առանձնանում է նոր սերնդի էլեկտրական ճարտարապետությամբ, ինտելեկտուալ համակարգերով և բարձրակարգ հարմարավետությամբ, որի համաշխարհային պրեմիերան դարձել է ավտոարդյունաբերության ամենաքննարկվող իրադարձություններից մեկը։ Geely-ն ներկայացրել է նաև քաղաքային միջավայրի համար նախատեսված EX2 ամբողջովին էլեկտրական մոդելը, որը համատեղում է կոմպակտ չափերը, ընդարձակ սրահը, տնտեսող շահագործումն ու ժամանակակից տեխնոլոգիաները։ Այս պահին կարող ենք ներկայացնել ձեզ Geely EX5 EMR-ը, որը սկսվում է գինը 8 միլիոն 900 հազար դրամից, բավականին հարմար, լայն և աշխարհում արդեն շատ մեծ տարածում գտած մոդել։ EX2 մոդելը սկսում է գինը 5 միլիոն 900 հազար դրամից։ Այս մոդելը նույնպես նախատեսված է քաղաքային միջավայրի համար։ Ինքը Չինաստանում արդեն 2 տարի է համարվում է առաջատարը ընդհանուր վաճառված մեքենաների մեջ։ Այս տարի եկել ենք բացառապես հաճույք ստանալու և ներկայացնելու նաև նոր մոդելները։ Մի մեքենա, որի մասին խոսում է գրեթե ամբողջ աշխարհը։ Zeekr 8X-ը վաղուց արդեն պաշտոնապես Հայաստանում է և կարող են գտնել Մուրանի ավտոսրահներում, Կոմիտաս 47-ում և Աճառյան 42-ում։ Մեքենա, որի մասին խոսում է գրեթե ամբողջ աշխարհը, բոլոր բլոգերները, մեքենա, որը մրցակցում է ոչ թե իր չափի կրոսովերների հետ, այլ նաև բավականին լուրջ սպորտային սպորտկարերի հետ։ Մուրան ՍՊԸ-ի մասնակցությունը Sevan EV Rally 2026-ին ևս մեկ քայլ է Հայաստանում էլեկտրական և հիբրիդային շարժունակության զարգացման ու նոր մոդելներն ավելի հասանելի դարձնելու ուղղությամբ։ Դավիթ Թադևոսյան, Անդրանիկ Ներկարարյան, Ժամը լրատվական։